Հուլիսի լույս 16-ի գիշերը ժամը 2:20-ի սահմաններում ոստիկանության Սևանի բաժնում հիվանդանոցից ահազանգ էր ստացվել, որ որովայնի կտրած ծակած վնասվածքով բուժօգնության է տեղափոխվել մի տղամարդ։ Փաստի արդի ոստիկանության Սևանի բաժնում հարուցվել է քրեական գործ եւ ուղարկվել նախաքննության։ Տղամարդու մարմնական վնասվածք պատճառած անձի ինքնությունը պարզելու եւ հայտնաբերելու ուղղությամբ ձեռնարկվել են օպերատիվ հետախուզական ծավալուն միջոցառումներ։ Արդյունքում ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության եւ Սևանի բաժնի ծառայող ողները պարզել են, որ տղամարդուն դանակահարել է Սևանի մի բնակիչ, որը հուլիսի 18-ին հայտնաբերվել ու բերման է ենթարկվել բաժին։ Պարզվել է նաև, որ նախքան դանակահարվելը տղամարդը վիճել ու բռունցքով հարվածել է դանակահարողի եղբորը։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է դանակի Կաշվեպատյան։ Քաղաքացուն մարմնական ծանր վնասվածք պատճառած անձը կալանավորվել է, կատարվում է նախաքննություն։